սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ Սևանի գեղամեսի ուղից, ինչպես տեղյակ եք, օգոստոսի 6-ին Ստեփանակերտում տեղի է ունենալու շատ կարևոր մի իրադարձություն, համահայկական խաղերի բացումը, եւ այդ առիթով Ստեփանակերտում հավաքվելու են հայության բոլոր մասերի ներկայացուցիչները, բոլոր հատվածների ներկայացուցիչները, եւ ես կարծում եմ, որ սա շատ լավ առիթ է մի փոքր ընդլայնելու օրվա օրակարգը եւ խոսելու մեր համազգային մարտահրավերների մասին, մեր համազգային միասնության այս բացառիկ ժամի եւ նրա ստեղծած հնարավորությունների մասին, եւ այդ հնարավորությունները ճշգրիտ եւ արդյունավետ օգտագործելու մասին։ Եվ ահա այս կապակցությամբ մտադիր եմ օգոստոսի 5-ին ժամը 19:00-ին ելույթ ունենալ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում, եւ սիրով հրավիրում եմ բոլորին ներկա գտնվելու այդ օրը, որովհետեւ կարծում եմ, որ տեղի է ունենալու իսկապես շատ կարևոր խոսակցություն։ Իհարկե կանդրադառնամ նաեւ հայաստանյան, արցախյան, սփյուռքյան օրակարգին վերաբերվող առանձին հարցերի, եւ բայց ընդհանուր առմամբ մեր նպատակը լինելու է համազգային միասնության մի կարևոր արձանագրում անելը եւ սրանից բխող հետեւություններ անելը։ Այնպես որ սիրով հրավիրում եմ բոլորին օգոստոսի 5-ին ժամը 19:00-ին երեկոյան 7-ին Ստեփանակերտի վերածննդի հրապարակ։ Առանձնահատուկ սիրով եմ հրավիրում մեր Արցախի բոլոր մեր հայրենակիցներին, որովհետև նման ֆորմատով նրանց առաջ ելույթ ունենալու առիթ չեմ ունեցել, եւ հույս ունեմ այդ օրը նրանց աչքերի մեջ ուղիղ նայելով, ոչ թե հույս ունեմ, այլ այդպես էլ կլինի, նրանց աչքերի մեջ ուղիղ նայելով ունենալ շատ կարևոր խոսակցություն մեր համազգային օրակարգի, մեր այսօրվա իրավիճակի եւ վաղվա անելիքների մասին։ Նաեւ խնդրում եմ բոլորին տարածել այս տեսանյութը, հատկապես Արցախի մեր հայրենակիցներին, որպեսզի բոլոր մեր հայրենակիցները Արցախում, Հայաստանում եւ Սփյուռքում, նաեւ համայնական խաղերի ժամանակ մեր հայրենակիցները տեղյակ լինեն իրադարձության մասին։ Եվ այսպես կհանդիպենք օգոստոսի 5-ին ժամը 19:00-ին Ստեփանակերտի լեգենդար վերածննդի հրապարակում։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ օգոստոսի 5-ին ժամը 19:00-ին, եւ խնդրում եմ չմոռանաք տարածել այս տեսանյութը։ Լավ է։